Հարայինա, ես գիտեմ Սերժի Վախտասի գրավ եմ շենքը գրավ եմ բան, ծաղկե պնջով կամ բենզին շով կախված է Սերժի պահվածքից։ Հեմա նույնը Նիկոլի հանդեպ, ես նա չի, ես ինքը խնդիր չունեմ, հիմա ինձ խփեն, կտանեն բան, կժանոս, թե կկրեմ, հիմա երկրորդական այդ նոր չի։ Դուրս ես գալիս։ Չէ, հիմա դուրս չէ, 100% ես բրի նախել եմ ժողովուրդ տենամ, ախր ես որքան գեղը չեմ կամ Սարսի Դավիթը, որ մենակով այդ համ կրեմ։ Բայց դե ո՞նց արեց։ Նախ Նժդեհը մենակ չի արել, Նժդեհը գնացել է, ոչ, Նժդեհը գնացել է Սյունիքում, այդ մի 4-5000 գյուղացիներով զորք հավաքել։ Սյունիքում, չէ, Սյունիքում ես կարամ։ Ես կարամ Սյունիքում կազմակերպեմ։ Նիկոլը նորից ոտը չկարնա դնի Սյունիք, բայց քնի ինքը մնում է վարչապետ։ Ասած վերում, կան որ ինձ ասում է Շանթին կանչ ինքը ինչ ասում է լինում է։ Ասա։ Չէ, դե հիմա եթե այդ ձևի ասեն, ես չէ, եթե Իրանը որ դերելա, իր հանձնարարությունը միջև չավարտի, նա մնալու է իշխանության։ Միակ ձև կա, որ ժողովը